Tannenholz, Yevor Tvoye Kokfuiser Po Amen. Արդեն այս Կիրակի նյութը ինքն իրան մեզ շատ բան ասում, Գալստյան Կիրակի. Մենք կխոսենք թե ինչ էր այդ Գալստյան Կիրակին, բայց մինչև հարցը սկսել է, ես Պողոս Ադրիանոպոլսեցու մրգերը ուզում եմ մի անգամ էլ վերհիշենք. Մարդը պետք է երեք կարևոր բան ունենա, որպեսի հավատքի կյանքի մեջ չգլորվի և դժոխք չգնա. Ով ուզում ես ևի, ուզում ես քրիստոնյա էր, ուզում ես տարբեր կրոնի մարդ. Քո ներկան պիտի բարեկարգված լինի, անցյալի փորձառությունը չպետք է արհամարես, և ապագայի մասին ստույգ կանխասացություն պիտի ունենաս, կանխատեսում. Եվ պետք է ասել, որ քրիստոնյաների մեծ մասը այս զորեղ երեք տեսակ զենքը Աստված մեզ տվելը, մենք ստույգ գիտենք անցյալի փորձառությունը. Ոչ մի եկեղեցի հայ եկեղեցու չափ իր անցյալը չի հիշում. Օրինակ երեք մենք հիշեցինք, հա, Գրիգոր Լուսավորչին, մեր հավատքի հորը, չէ, ինչեր քաշեց, ես սիրով քաշեց, Քրիստոսի սիրով. Եվ նրա փորձառությունից մենք օգտվում ենք. Անցյալում ինչքան մարդիկ են եղել. Տեսեք, նույնիսկ Արին Բերթը կամ Էրեբունի Բերթը, չէ, դրանք սարերի վրա է սարքված, էլի են փոշի դառը. Մարդիկ մտածել են, որ սարերի վրա սարքեն, գոնե փոշի չի լցվի. Հողը լցվեց, հողի տակից մարդիկ հանեցին. Ինչ թագավորներ, ինչ հարուստ, ինչ աղքատ, ինչ մեծամիտ, փոքրամիտ մարդիկ են եղել, ինչ չաղ ու նիհար մարդիկ են եղել, ինչ հիվանդ և առողջ մարդիկ, բոլորը քնացին, միթե անցյալի փորձառությունը մեզ չի ասում, որ մենք պետք է փոխվենք, ամեն բան ժամանակավոր է այս աշխարհի մեջ, ամեն բան փուչ է, և այս աշխարհով տարվելը մեզ կարող է կործանում բերել. Անցյալի փորձառությունը մեզ ցույց տվեց, որ ամեն բան ժամանակավոր է, և միայն տիրոջ խոսքը կատարողը հավիտյան պիտի ապրի, և այսօր մենք ձեզ կոչ ենք անում Քրիստոսով, արթնացեք, դուք որ քնացեք, մեռածներից կանգնեք, և Քրիստոսը անձամբ պիտի գա ու ձեր կյանքերը պիտի լուսավորի. Ինչ է սովորեցնում մեզ անցյալի փորձառությունը? Անցյալի փորձառությունը սովորեցնում է, եթե դու Աստծո խոսքի համեմատ մի բաշակ ջուր տաս որևէ մեկին, խմելու է բաշակ էլի քեզ ա տալու, Աստծո ծված ջուրը տալիս ես ուրիշի, Աստված քեզ բարձրացնում է հանդիմելու, բարձրացրելու է թե երկրի վրա, թե երկնքի մեջ. Ուզում եմ ես բանը ավարտելով հարցնել, ինչպիսին է քո կյանքը, ինչ ես դու անում ես անցյալի փորձառությունից, միթե դու չես խափնվում ես աշխարհում գործած օրենքներից, ընթացքից, ես ժամանակավոր անիմաստ բաներից. Աշխարհը կանցնի, աշխարհի կերպարակն էլ կանցնի, բայց տիրոջ կամքը, պահողը, հավիտյան կմնա։ Այսօրվա Կիրակի պես հուշում է նաև մի հետաքրքիր բան, որ մենք հստակ գիտենք ապագան։ Ապագան մեր համար շատ հստակ է, Աստված գալու է բոլոր խնդիրները ինքնա լուծելու։ 1934-36 թվերին գերմանացիները մտածեցին, որ հեսա Հիտլերը կգա, աշխարհի խնդիրները կլուծի։ Իրանք մտածեցին, կարգ ու կանոն կհաստատի։ Հիտլերի հիմնական գաղափարը երկու մասից էր բաղկացած։ Առաջին ասում էր, ասենք մի հիմնարկա, այդ հիմնարկում իրար են գզվրտում, բայց ոչ մեկի դարդը չի այդ հիմնարկի զարգացումը, իրանց գլխավոր նպատակին հասնելը։ Ապա ի՞նչն է, այն մարդուն հանեմ, ես նստեմ, ու այս դարակործան մտածողությունը մարդիկ, երբ որ կարծում էին, կարգ ու կանոն կհաստատվի,
Լսեք այսօր աշխարը, այդ Ռուսաստանի նման պետությունը, մի հատ Դաղստան լեռնային երկիր հախիս չի կարում գա։ Հա պայթացնում են, մետրո են պայթացնում, չգիտեմ ինչ են պայթացնում, խառում են այդ հսկա երկիրը աշխարի ամենաուժեղ հզոր երկիրը։ Մարդը ինքը իրան է պայթացնում, ոչ պետք է բռնես։ Եվ այս Հիտլերը երկրորդ լուծումն էր ասում։ Ասում էր, եթե բռնապետը լավը լի, խելոքը լի, պուպուշ թագավորը լի, ինքը հարցերը կլուծի։ Կարճ ժամանակով Գերմանիայի հարցերը լուծվեց։ Մարդիկ սկսեցին 3-4 անգամ լավ ապրել, մինչև 10 անգամ բարեկեցությունը բարձրացավ։ Ապրանքների գներն իջնում էին, աշխատավարձերը բարձրանում։ Մարդիկ մտածեցին, այսինչ լավ կարգերը, մնացածը դուք գիտեք, ամբողջ քաղաքները ողոփոշի դառան, 100,000-ավոր մարդիկ սպանվեցին, միլիոններ գերմանացիներ գերի գնացին, ամբողջ երկիրը խառուխարակ եղավ։ Եվ բոլոր երկրներում, ինչի Գերմանիայի օրինակը բերեցի, բոլոր երկրներում այս բաները կան, մարդիկ ուզում են կարգ ու կանոն մտցնեն, չեն կարում։ Բայց մենք հստակ գիտենք, որ Հիսուսը պիտի գա, շուտով պիտի գա, մենք ամեն տեղ այս երկրի վրա լսում ենք Հիսուսի ոտնաձայները, և ինքը կարգ ու կանոն պիտի հաստատի, Աստծո օրենքը պիտի թագավորի երկրի վրա։ Հապա ո՞րն է մեր հիմնական խնդիրը։ Մեր հիմնական խնդիրը ներկայի մեջ այսօր հիմա Քրիստոսի թագավորությունը մեր սրտերի մեջ հաստատվել է։ Մենք այսօր կաշխատենք շատ կարճ համառոտ ձեզ հիշեցնենք մի քանի կիրակի օրերի պատմությունը։ Հիշում եք ինչ եղավ, երբ որ անառակ որդին վեր կացավ ու եկավ հոր մոտ։ Ինքը իր սրտի մեջի եղածը ուխտը կնքեց հոր հետ։ Հայր, մեղանչեցի երկնքի ու քո առջև, ես այլևս արժանի չեմ քո որդին լինելու։ Իր մտածածի երկրորդ մասը, իր կյանքի ապրելակերպի, ներկա կյանքի, այդ օրվա կյանքի ապրելակերպի դրսևորումն էր, ինչ էր։ Ես քո ծառաներից մեկի նման եմ։ Հայրը իշխանություն էր տվել, հիշում եք, հայրը նրան շատ մեծ իշխանություն էր տվել, մատանի էր տվել, կնիք էր տվել, շորերն էր փոխել, կոշիկներ էր հագցրել, բայց տղայի ամբողջ ուխտիությունը ես էր, ես հորս ծառան եմ, ես արժանի չէի որդի լինելու։ Եվ մենք տեսանք այս ուխտը հավիտենականը երկնքի մեջ բոլորս պիտի հիշենք, մենք այնպիս մարդիկ էինք, մենք այն կեղտոտ մտքեր ունեցող մարդիկ էինք, և Աստված մեզ այս աղբանոցից բարձրացրեց, երկրային թագավորությունը դրեց, որպեսզի հավիտյան Աստծո հետ լինենք Փառք Աստծո։ Երկրորդ դրանից հաջորդող կիրակի շատ ավելի հետաքրքիր էր։ Աստված մեզ սովորեցրեց, որ ամեն մարդ ունի տնտեսություն, և ցանկացած պահին Աստված կարող է գալ ու մեզ ասել, տուր քո տնտեսության հաշիվը, ոչ թե Գարբաչովի տնտեսության հաշիվը, ոչ թե նախագահի կամ նախարարի հաշիվը, հապա մեր հաշիվը Աստված վայրկյանական մեզից պահանջելու է։ Ես կարդացել եմ մահացող մարդկանց մահվան վիճակում վկայություններ։ Բոլորը կյանքի մանրամասնությունները տեսնում են։ Մեզ թվում է մենք հիշողությունը այնքան էլ լավ չի, լավ չենք հիշում, բայց չգիտես ոնց մեր կյանքի բոլոր բաները այստեղ գրանցված է։ Եթե մեր ներկայի կյանքը ճիշտ ընթանա, այդ հիշողությունների համապատասխան Աստված մեզ չի դատելու, ապա իր ողորմության համեմատ է դատելու։ Հիմա այս տնտեսության մեջ մի բարդ բան կար, թողը։ Աշխարհում այսօր եկեղեցին 2000 տարվա պատմություն ունի, բոլոր քրիստոնյաներն ասում են, 2000 տարի մարդիկ չեն հասկացել, ես թողեր կվերցնեմ, Աստծուն կծառայեմ, չի լինելու։ Հիսուսն ասեց, անհնար է, դուք ծառայեք
Աստծուն եւ մամոնային միաժամանակ։ Մամոնան փողը շատ ուժեղ բան է։ Հզոր բան է։ Անցյալ անգամ ձեզ պատմեցի, այդ մեր եղբայրը, որ բանտում էր նստած, ոնց էր մի դոլարի համար Բեյրութից մի հատ հայ սպանը։ Փողի այդ փափագը, ցանկությունը, այս մարդուն մարդասպանության էր մղը։ Դա կապ չունի ինչքան փող։ Ես մտածում եմ քո փողը վերցնեմ, այս գաղափարը արդեն ինքնին հանցագործություն է։ Առավել մեծ հանցագործություն է, որ դրա համար մարդ է սպանում։ Ուրեմն, մենք տեսնում ենք, որ այդ տնտեսությունը, որը պահանջելու էր Աստված, մի քանի բաժին ուներ, առաջինը մենք էինք։ Աստված ասելու է, այդ ոնց եղավ քո միտքը թափառում էր ամեն տեղ, չէիր կարող կոնկրետացնես Քրիստոսի վրա, այն մյուսը կոնկրետացնում էր, ոնց։ Բայց պատասխան չէր։ Եվ Աստված ասում է, որ իր ծրագիրը, իր նպատակը մեզնից ամեն մեկի վրա սա է, որպեսի տնտեսության մեջ ամեն բան բովանդակվի Քրիստոսով։ Մի օր բանակում, ինձ նշանակել են, բանակում տես բան չկա, ուզեմ չուզեմ, գիտեք, նշանակել են մի հատ պահեստապետ ունեինք, վերջը իրան կախել էր, նշանակեցին այդ պահեստը ստուգող հանձնաժողովի մեջ։ Մի քանի հոգով էինք, 5-6 հոգով էինք գնում, և ես բանակի ստրուկտուրան կառուցվածքը չէի հասկանում։ Ուրեմն պատկերացա մի հատ գեներալ եք, ասել ինձ այն թանկ սապոգներից դուրս, մարդու քո չի ասի փաստաթուղթ դուր, որ դա չէ։ Ու ինչ էր արել, ինքը բռնել էր մինչև այդ դուս գրելը, այդ սապոգները մի հատ էր դրել, զույգ դիմի չէ կոշիկը, մի հատ էր դրել և հաշիվը լրացրել էր։ Ուրեմն եթե ձեռը մտցնեիր մեջը, տենայիր կոշիկը հաշվեիր, ճիշտ էր։ Բայց այդ օգտականը կար իրա, որ ամեն ինչ գիտեր, ասեց ստեղ արտահանք կա, վերջը անեցի մոտ, շատ թանկ սապոգներ էին դրանք, մոտ 10 հատ չկար, այսինքն 5 զույգը խորած էր։ Վերջը այդ վերևները որոշեցին, որ այդ սրտից մի հատ բան է, իրանք են տարել, դասավորեցին, դուս գրեցին և այլն։ Երբ որ դու ստուգում ես, դու չգիտես այդ մարդը ինչ արել, ամեն ինչ դու ստուգես։ Ատե տեղ չկար, որ մենք չստուգեինք, հսկա պահեստ էր, չէ՞, պատկերացնում եք դիվիզիայի պահեստ, ծերը չկար։ Եվ այդ պահեստում ամեն տեղ, ամեն բան պիտի ստուգվեր, դուր քո տնտեսությանդ հաշիվը։ Աստված ինձ ասել է Համլետ, այդ ես քեզ մարմին էի տվել, որ ինչ ուզեիր անեիր, փչացնեիր, հրարի պատասխան տուր, ինչ պտի ասնես։ Մենք երբ ուզում քնում ենք, բայց այդ մարմինը քոնը չի, ոնց ուզում վարվում ենք, բայց այդ մարմինը քոնը չի, մենք ինչ ուզում լցնում ենք այդ մարմնի մեջ, բայց այդ մարմինը քոնը չի, Աստծուն է։ Դուք ինչա չեք լսել, որ ձեր մարմինները տաճար են Աստծո, Սուրբ Հոգու տաճար եք, և ձեր մարմնի Տերը դուք չեք։ Երկրորդ, մեր գաղափարները, մենք երբեմն մարդկանց հետ խոսում ենք, մասնավոր քրիստոնյաները, ասում ենք, ինչ սենց է թվում, վայ, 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 աշխարհում միլիոն մարդկա միլիոն բան է թվում, բայց մենք մի կարծիք, մի միտք ունենք, Քրիստոսի միտքը, մեզ համար շատ էական է, որ մենք Քրիստոսի միտքը ունենանք, և Քրիստոսի միտքը մեր մեջ թագավորի։ Ինձ երբեմն թվում է զգացմունքներս, որ Աստված ինձ հետ է, երբեմն թվում է, թե Աստված ինձ լքելն է, քո զգացմունքների մեջ Քրիստոսի թագավորությունը պիտի հաստատվի, զգացմունքներդ կարող են քեզ խաբել։ Եվ գիտեք ոնց է, օրինակ, երբ որ ես մտածում եմ, գիտես, այսօր շատ է տարածված,
ասում է, բարի բաների համար կարանք ստեր խոսենք, լսել եք այդ քարոզները, դենց բան չկա ավիտանում, այդ մարդն է հնարել, ուղեղիտ մեջ մի մեխանիզմ է սկսել աշխատել, որ դու բարի գործերի համար կարաս ստեր ասես, հետո գիտես այդ մի հատ որ ասում ես, էլի պտի սուտ ասես, որ այդ սուտը ծածկես, ուտես շարունակ, բա որ այդ պահին սիրտը կայնի մեռնես, բարձրանալու ես աստծո առաջ, քո դու մենք դրա դարմանը լսենք, չէ՞, խո մենք ռադիո չենք, մենք պետք չի կամ սուտ կամ ճիշտ ասենք, կարանք նաև ինչ անենք, հիշմեք, ձեններս կտրենք, այս բանը այսօրվա հավատացյալները չունեն, հաջորդը մեր հոգին, մենք սովորեցինք, որ հոգին կարապխտվի, հոգին և միտքը կարապխտվի մեղքի գուրգուրելով, մեղքը չխոստովանելով, մեղքը չպատնելով, մարդը կարա տապալվի դրա տակ, տապակվի և ինքը կռնձվի և չկարողանա Աստծո թագավորության մեջ ապրի, ուրեմն առաջի տնտեսությունը մեր անձնը, որը Քրիստոսով պետի բովանդակվի, որպեսի մեր ներկան կարողանա կայուն դիներ. Երկրորդը, սա շատ էական մի հանգամանք է, երկրորդը մեր ընտանիքը. Այսօր ընտանիքների հարցը շատ դժվար է, գիտեք, ինձ լավ գիտեք. Աստվածաշունչն ասել է մամայիդ, պապայիդ պատվի. Ամեն մարդ իրաց ձևով այդի հասկանում, կգորանք մամայի պապայի վրա, կասենք իրանք տգետ են չեն հասկանում, ինչ ասես կարանք ասենք ու աստվածաշնչով կարանք հանգստացնենք մեր խիղճը, շատ ծանր դեպքա. Երբ որ մենք Մոսկվա ենք գնում, մի հատ ընտանիք ենք գնում, որ հրյա են, ես նրանք քրիստոնյա են դարձել, ես տանտիրոջ, քրոջ տղան ֆլեյտա էր նվագում. Ես երեխեն, փող ուջոր երեխա էր, 11-12 տարեկան, ես երեխեն ասում էր, ուր գնում եմ նվագելու, որտեղ ապրում եմ, բոլորը թշգուհում են. Գիտես թե, գիշեր ցերեկ պարապում էր, իրան ոչոք չեր ասում, մենք չլսիք մեկ ասիք, նվագի, մարդը աշխատում է, աստվածային այդ բնածույթ տաղանդը և աշխատասիրությունը իրար հետ ուներ. Հետո, երբ որ դադարեցինք Մոսկվա գնալը, իմացանք, որ աշխարի ամենահայտի նվագողներից մեկն է, ինչի, որտև այդ աստծո հանճարը, տաղանդը աշխատասիրության հետ գումարած էր, մեր դասարանում մի հատ տղա կար շատ հանճարեղ երաժիշտ էր, Հայաստանում անհնար էր, մենք պուճուր երեխեք էինք 6-7-րդ դասարան, տաղանդավոր մարդ էր, ինքան խմեց ու ծխեց, այդ ընդունակությունները սենց խառնեց, անտաղանդ մեկը դառավ, ուրեմն Աստված կարա հանճար դա և քրիստոնեության մեջ և Քրիստոսով չբովանդակվի և դա կարա ավերմունք առաջացնի. Հաջորդը, որ տնտեսության հաշիվ է պահանջելու, Աստված ես մեր խումբն է. Աստված ասելու է ամեն մեկիս, մենակ Համլետի որ ասել, ես էլ է լավ ձեր համար, բայց բոլորիս ասելու է դուր տնտեսությանը հաշիվ է. Ես ես դրել է ես եղբայրակցության մեջ, ինչ էիք դուք անում, ինչ էիք դուք անում 24 ժամը, ինչ էիք դուք քարոզում, ինչ էիք դուք մտածում, ես դասել եմ ասենց, մենք ես բաներից չենք կարա խուսափենք, ոչ ընտանիքի պարտականությունների մեջ թերանալու, ոչ եղբայրակցության, ոչ եկեղեցու, ոչ էլ ես հասարակության համար. Շատ կարևոր է, որ քրիստոնյան ես պարտականությունների մեջ հստակ լինի. Այս բանը մենք սովորեցինք, բայց հաջորդ կիրակին Աստված մեզ սովորեցնում էր աղոթքի կարևորությունը, հիշում եք դատավորի կիրակին, ասում է այդ մարդը, այդ դատավորը, կարճ ասեմ գնանք առաջ,
Տատավրը ինքը իրա մարդիկ, ուրիշը չէ, իրաս որ ուրիշը արդիկ ասենք բամբասում է, ասմա ես աստծուց չեմ բախենում, մարդկանցից չեմ համաչում, բարիշտ մարդ, բախես հայտարարում, ունակ հերուստացիցով երբեմն մարդկանց ենք տեսնում, աման ասում են ես քրիստոնեությունը մեր ազգը կործանես, լսած կլնեք, արի մարդ խոսում մարդ, իթ մարդը ով դրանք են բերետ է, բայց մեզ քիչ են թողում այդ տելևիզորով խոսենք, ուրեմն ինչ որ բան են քարոզում, ես էլ իրանց տնտեսությունն է, աստված իրանցից հաշիվ է պահանջելու, ուրեմն այս մարդիկ շատ հետաքրքիր մարդիկ են, այնպես դու աստծուն չես հավատում, չէ, բախես վերկացի այս քանի մեկ պատմում ես, մարդ ես էլ ինչ ես հավատում, ես քեզ հարգում եմ, բայց քեզ վերկացի բոլորին, ուրեմն պատմում, շատ լուրջ վերաբերվենք ամեն բանի, մենք երբեմն մտածում ենք, Սատանան, Սատանը գնացել է, փախել է, բայց առաքյալը տեն չի նկարագրում Սատանային, ասում է նա մռնչացող առյուծի նման, քո շուրջը պտտվում է, որպեսի կուլ է, կուլ է տալու, է կուլ, սաղ-սաղ կուլ է տալու, Եվ ես բանը մեզ պոտի աթում պահին։ Եվ սրան թեմ կարող են գնալ միայն հարատև աղոտքով աստծուն աղաչելով։ Եսեք, ես բանի մեջ մենք բալանսը, հավասարակ շրությունը ոնց է։ Մի տեղ ասում է, անդադար աղոտք կարեք, մի տեղ էլ ասում է, հեչ աղոտք էլ կարակ չանեք, աստված գիտի դա ձեզ պետք է կտա։ Ուրում է քրիստոնեության մեջ երկուսն էլ կա, երկու կողմն էլ շատ էական է, և մենք երկու կողմն էլ չպիտի արհամարենք։ Մենք որպես առաքելական եկեղեցու զավակներ շատ հետաքրքիր հավասարակշիր դիրքի մեջ ենք։ Մենք ունենք հայրերի աղոթքները, որ ծուլանալուց, վատլնելուց, երբ որ չենք կարող աղոթենք, կարանք դնենք ու աղոթենք, հա՞, նարեկացու խոսքերով, հայր բերով, հա՞, կարանք, կարող ենք, ու անում ենք, Փառք Աստծո, և մենք գիտենք սրտանց աղոթել, օրվա կարիքի համար, պահի կարիքի համար, և ես բանը մեզ տանում է, որպեսի աղոթքը մի էական բան, բայց այսօր եկեղեցին երեք հիմնական բաներ է նշանակում, նշում Հիսուսի գալեստյան վերաբերյալ, առաջինը վերաբերվում է անցյալին, մենք ապրիլի 7-ին էստեղ, որ հավաքվել էինք, պատմեցինք, երբ որ հրեշտակը պատգամ տվեց աստվածամորը, այդ պահից տիեզերքը ստեղծող աստվածը, որին երկրպագություն էին անում քերովփեներն ու սերովփեները, այդ աստվածը հայտնվեց աստվածածնի արգանդի մեջ, սա Հիսուսի գալուստը էր, Եվ աստվածամայրը ինչ տարօրինակ բան է ասում, իմ հոգիս ցնծած և ուրախացավ իմ փրկիչ աստծուս, որը իմ մեջ է։ Երկրորդ, Հիսուսի գալուստը Հիսուսի սուրբ ծնունդն էր, ենք այսօր չենք պատկերացնում, այսօր անդրադարձա, որ մի քանի, ոնց որ մի քանի օր առաջ Հիսուսի ծնունդը տոնի, հիմա արդեն պահքն է վերջանում, հարության տոնն է։ Սա Հիսուսի գալուստն էր, եկեղեցին Հիսուսի գալուստ է անվանում նաև մկրտությունը, որ աստված հայտնության տոն է, մկրտությունը շատ կարևոր մի տեղ էր, երբ որ Հիսուսը կանգնած էր ջրի մեջ, երկինքը չեղքվեց, ես չեմ տեսել երկինքը չեղքված, բայց հանդիպել եմ մարդկանց, որ տեսել են երկինքը չեղքված, երկնքի թագավորությունն են տեսել, և հայրը վերևից խոսեց, սա է իմ սիրելի որդին, ես նրան հավանել եմ, և աղավնին, Սուրբ Հոգին աղավնու նման, աղավնու կերպարանքով իջավ
Եվ կայանեց Հիսուսի մեջ։ Մենք տեսնում ենք Սուրբ Երրորդության երեք անձը։ Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Նայեք, ստեղծագործության ժամանակ նույնն էին։ Հայրը ասեց, թող լույս լինի, և լույսը խոսեց, խոսքը Քրիստոսն էր, և լույս եղավ, կատարվեց, Սուրբ Հոգին էր, որ արարեց այս ամենը։ Ուրեմն Հիսուսի գալուստը ավելի կատարյալ խաչի վրա էր։ Բիֆոր Հիսուսը մեր հրգագործությունը կատարեց ամբողջական։ Աշխարհում դու ոչ մի բան չես կարա անես, որ փրկես քեզ։ Աստված ամեն բան արեց։ Մենք պիտի հավատանք ու վստահենք Աստծուն, և հավիտենական կյանքը կհայտնվի մեր մեջ։ Երկրորդ գալուստը շատ ավելի հետաքրքիր է։ Ուրեմն փրկությունը Աստվածաշնչում երեք իմաստով է ձևակերպված։ Առաջինը անցյալում կատարված դեպք։ Դուք փրկվեցիք ունայն ճանապարհներից, փուչ և անպետք ճանապարհներից, ոչ թե ոսկեով ու արծաթով, հապա Հիսուս Քրիստոսի պատվական արյունով փառք Աստծո։ Եկեք ասենք, փառք Աստծո։ Ուրեմն իմ փրկությունը կատարված մի գործ է։ Երկրորդ, Աստվածաշունչը մեզ հստակ խոսում է, որ փրկությունը մեր կիսատ է, այն առումով, որ ես կարամ գայթակղվեմ, սղամ, կործանվեմ։ Ահով ու դողով ասում է Աստծո խոսքը, ձեր անձերի փրկությունը կատարյալ դարձրեք, ահ ու դողիչը։ Այո, ինչի՞ս պետք է վախենանք, ոչ թե միայն մեղ գործելուց, հապա Հիսուսի ներկայությունը կորցնելուց։ Այս քանի ամիսը սրտիս մեջ շատ ծանր ապրումներ ունեի։ Ոնց որ առավոտը այդ աղոթքի ժամին, երբ որ առանձնանում եմ, այդ զեյթունը այնքան լավը, կարավ գնաս մի սենյակ, մի մարջկը, լավը։ Ու այդեղ տերը ոնց որ ինձ այցելեց, ոչ թե ինձ թողել էր, հապա հատուկ ձևի այցելեց ու բաներ սովորացրեց։ Ես այնքան էի հուզվել, որ հուզումից լաց էր, ոնց որ տերը նորից եկավ իմ հետ, նորից ինձ ասեց, տղա ջան, այդ բաները, որ քեզ հայտնեցի, էդի ես էի, այդ բաները կանես, ես էլ որոշել եմ անեմ, դուք էլ կտենաք։ Ուրեմն Աստված, երբ որ մենք վերանորոգում ենք մեր ուխտը իր հետ, ինքը մեզ այցելություն արի։ Սա հրկության երկրորդ տեսքն է, ձևն է, երբ որ մենք ահով ու երկյուղով մեր անձերի հրկությունը գործում ենք։ Ինչ էլ անենք, դուք գիտեք, նարեկացինը, լուսավորիչնա ոչ ոք կենդանության ժամանակ սուրբ չի ասել, չէ՞։ Հա, լսել եք այս բան։ Մինչև չմեռնի, մինչև չտենան, եկեղեցին էլ այդ մարդկանց համար աղոտ չի անում, ապա ում համար է եկեղեցին աղոտ կան, հիշում եք, հավատքով և սրբությամբ ի Քրիստոս ննջեցելուց, բա որ մեռնելուց սկսի ասում հայհոյեց։ Հենց հայհոյեց ու մեռավ, իմանանք այդքան էլ լավ չի իրականացած տեղը։ Այսինքն մենք շատ զգուշ պիտի լինենք, և այդ ձևի մենք ապագայի համար հստակ կանխատեսություն ունենք, տերը պիտի գա։ Ես ձեզ ասեմ, շուտով պիտի գա, որով ինչ գիտեմ, որտեղ Աստվածաշունչն ասում շուտով պիտի գա։ Եթե չեք հավատում, միացեք լուրերը լսեք, ամբողջ Աֆրիկայի հյուսիսը կենտրոնը կռիվներ, աշխարի ամենաբարեկեցիկ կարգապահ երկիրը, որ երբևէ մարդկությունը սարքել է, դա Ճապոնիանն է։ Աստված 10 մետր ջրի ալիքով խփեց ու ավերակների վերակացեց։ Ճիշտ է, այդ երկիրը կվերականգնվի, բայց դժվարություն կունենա։ Մենք տեսնում ենք, որ խառնվել են այս ամեն բաները, մենք հստակ գիտենք, տերը պիտի գա։
Հիմա աստվածաշունչը այս երրորդ հայտնությունը, երբ որ Տերը պիտի գա Գալուստը մոտը, էլի Գալուստյան նշաննա, ասում է լավ, ասենք թե այդ բանին դուք հավատում եք, ինչ պիտի անեք, ինչպիսի մարդիկ դուք պիտի լինեք, նրանք ասում է, ովքեր այս վստահությունն ու հույսը ունեն, իրենք իրենց կմաքրեն, ինչպես Աստված մաքուր է. Այս մաքրության մասին մի դեպք ուզում եմ ձեզ պատմեմ. Այս վերջերս մեկը շատ վատ էր բարեկամներով, ազգատաներով բերել էին, որ հետը խոսեմ. Բայց տեսա, այս տղեն չի ուզում խոսի, ուզում է ծնողները, բաները թողեն գնան, քուրը բանսախնդի. Սրանք գնացին են մյուս սենյակը, այդտեղ ասին չեղը. Շատ ծանր վիճակի մեջ էր, բայց ինքը էր այդ վիճակը իրան սարքել. Ասի տղա ջան, ես քո հորդ հետ մեծ եմ, դու մտել ես, ընկել ես փոսը. Հետո, ասի փոսի մեջ մի հատ քար ես ճարել, կանգնել ես դեմը տված փոսի պատին. Հետո, ասի այն կողքը ցեխա փոսի մեջ, հիմա էլ կցելու ես քեզ ցեխը. Հա ասես, ճիշտ ես ասում. Ասի Բալիկ ջան, արի մենք աղոտ քանենք, դու այդ փոսից դուրս արի, հետ չեմ մոռանա այդ բանը. Ասեց, բայց ընդին ես լավը. Արա ասի, փոսի մեջ ինչ է լավ, ես անգնելու ես այդ կեղտաջրի մեջ, կեղտաջուրը լցվելու ան մեջդ, ամբողջովին ապականվելու ես. Դրա մերը ինձ կանչեց, ասեց, ինչ ես ասում, ասի բաներ չեմ ասում, դե աղոտ քանենք, ես տղեն փոխվի. Ինչ ա նշանակում ինքս ինքը մաքրի, ինչպես Քրիստոսը մաքուր է. Իր չարություններից, ապականություններից մենք պետք է ազատվենք. Հիշեք Հովսեփի օրինակը. Բանտարկյալ տղա, գերի տղա, հիշում եք, 12 ախպերների մեջ, չէ՞։ Այդ կնիկը հեկա, եկյա պաշտոնյա վետապրեսի կինը կպրշկեց նրան, մեղքի բանա տենում, շորերը հանեց պախած, հաստատ գիտեն իրան բանտ էին դնելում, մեղքը, բաներկը, մենք պտի պախնենք, մենք մեզ պտի մաքրենք, մեր խոսքը, մեր նայվածքը, մեր մտածողությունը ամբեն բան Քրիստոսով, որ բովանդակվենք, Քրիստոսի գալը մեր համար սքանչելի է լինելու։ Այսօրվա դեպքի մեջ, ես Գալստյան Կիրակին ամեն տարի, որ ես քարոզում եմ, Մաթեոսի ավետարանի մեջ մի սքանչելի տեղ կա, որ մեր եկեղեցին վերցրել է պատարակի մեջ է դրել, երբ որ քահանա սկիհը ձեռքը մոտենում է ամբողջ ժողովրդին օրհնում է, Հիսուսն ասում է սրանից հետո փրկություն չպիտի ունենաք, չպետի փրկվեք, մինչև չասեք օրհնյալ, եկյալ, անվանդ տյառը, օրհնյալ է տիրոջ անունով եկող։ Եվ երբ որ քահանան գալիս է սկիհով, ես ասեմ, չպետի աչքներս փախցնենք, բայց սենց նայենք, էդի Տերն է, եթե հավատում ես Տերն է, աչքերդ քեզ փակում։ Շատ վատ բաներ ենք երբեմն, երբեմն չհասկանալով անում ենք, մեր երեխեքն են ախմախ բաներ են անում, բայց միշտ հիշի, քահանան մեզ դրանով օրհնում է, ասում է դուք այն ժողովուրդն եք, որ դուք ասում եք օրհնյալ է տիրոջ անունով եկողը, եթե Քրիստոսը Աստված չի, ինչ ենք մեր վեղքերը խոստովանում, ով պտի ների, դուք գնացեք ցանկացած հրեայի հարցրեք, ասեք, ով կարա ներքերի թողություն տա, ավետանը կարծացեք, Աստծուց բացի ոչ ոք չի կարա տա, եվ այս Աստվածը, որ մեզ ներքերի թողություն է տալի, մենք գնում ենք նրան մոտ և ասում ենք, ով Քրիստոս, օրհնյալ է, դու այն ես, որ եկել ես տիրոջ անունով, փառք ես, այս Գալստյան Կիրակի մեր հույսի Կիրակին է, որ Տերը շուտով պիտի գա, մենք բոլորս վշտերի տեր, ցավերի տեղյակ մարդիկ ենք,
Et jogovort natluma ammen martu darde iran autam. Aisinke ink ira darde giti. Tu mtatsum es kho nman tanjvats mart menak tu es, che? Mekel meka patmuma hangar, anvar tatsum es esin yerjarik ev yes. E ikam baner en patmum, glukhat ferrum atsmis hnaravor es banere. Ayo. Bas. Mi banka. Vor menk Սպասում ենք Տիրոջ Գալստին, եւ Տերը շուտով պիտի գա, շատ շուտով։ Դուք բոլորը ձեր սրտի մեջ գիտեք, որ Տերը պիտի գա։ Սա մեր ապագայի հույսը նա։ Եվ մենք պիտի մտածենք, մենք ոչ Գրիգոր Լուսավորիչ ենք, ոչ էլ Մեսրոպ Մաշտոց, ոչ Վարդան Մամիկոնյան ենք, ոչ էլ Պողոս Առաքյալ, մենք պարզ հասարակ մարդիկ ենք, հա? Բայց միշտ հիշեք, Հիսուսը ինձ ու քեզ մի հատ հետաքրքիր բան ասել, ասելա եղբայրս քույրս, գնացեք ամբողջ աշխարհ ավետարանը քարոզեք, հետո ինչ ասե, ահա ես ամեն օր ձեզ հետ եմ. Հիսուսը իր անձամբ իր ներկայությունը ապահովում է մեր հետ. Եթե մենք սրբվենք, մաքրվենք, եթե մենք անցյալի փորձառությունը չբրդենք ու հեռացնենք, եթե մենք ապագայի հույսով տողորվենք, եթե մենք ներկայի բարեկարգության վրա շատ մեծ ուշադրություն կենտրոնացնենք։ Վերադառնալով տնտեսի առաքին, ես շատ եմ ուզում, որ մենք երկու շաբաթ մնաս, չէ՞, կողքիրակին Ծաղկազարդն է, չէ՞։ Շատ, շատ ուզում եմ, որ մենք մտածենք այս հարցի վրա։ Աստված մեզ ասելու է, դուր տնտեսությանս հաշիվը։ Եվ միշտ հիշեք, որն է Աստծո սուրբ կամքը, որպեսի մեր տնտեսության մեջ, մեր անձի մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր գործելակերպի մեջ, մեր եկեղեցու մեջ մենք կարողանանք ամեն բանը, ամեն ոլորտը, ամեն բնակավարը, Աստծո փառքի Քրիստոսով բովանդակել, սա մեր հիմնական նպատակն է։ Ես չեմ ուզում այսպես ճառասող Երևան, մենք հետևյալ հավատք ունենք, որ այս խոսքերը Սուրբ Հոգի Աստվածը մեր բոլորի սրտերի մեջ պիտի տա, տպավորի։ Առաջինը իմ, Աստված ասելու է Համլետ, այդ ինչ բաները էր խոսում, այդ ինչ լավ-լավ բաները էր խոսում, ապրես չի կարա ասի, գիտես թե, երանել եք, երբ որ ինչ, կատարեք, երանի լսողներին չկա։ Այդ ժամանակ, երբ որ Հիսուսը խոսեց, ասեց, երանի ձեզ, որ ինձ տեսնում եք, մենք չենք հասկանում այդ ժամանակ, բայց ամեն մեկս մի հայտնություն ունենք Տիրոջից, եվ այս հայտնության հիմնականը սա է, երբ որ դուք գնաք, երբ որ դուք անցյալի փորձառությունը ոտների տակ չտաք, երբ որ ներկան ուզենաք կարգավորվելով ապրել, երբ որ ապագայի հույսը հստակ լինի ձեր մեջ, ահա ամեն օր ասում է Աստված, ես ձեր հետ եմ, ինչքան ժամանակ, մինչև աշխարհի վախճանը։ Շատ հետաքրքիր բան է, Աստծո ընկերակցությունը, Տերը թող մեզ օրհնի իր ընկերակցությամբ ապրելու, քայլելու, ընթանալու, ամենքի շնորհ պարգևի իր փառքի համար. Amen.